Բարև ձեզ, ազատության զրուցակիցն է Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանը, շնորհակալ եմ պարոն Զուրաբյան ներժամը ընդունելու համար։ Փաշինյան-Ալիև վերջին հերակա բանավեճը կարծես ցույց է տալիս, որ խաղաղության պայմանագիրը իրատեսական չէ, այնինչ հակառակի մասին պնդումներ էինք լսում տարեվերջին, այսինքն Բաքուն չի ուզում կնքել այդ փաստաթուղթը, պարոն Զուրաբյան։ Խաղաղության մասին պնդումները մենք լսում ենք հիմնականում Նիկոլ Փաշինյանից, որը իմ խորին համոզմամբ փորձում է իրավիճակը ներկայացնել այնպես, որը ավելի համապատասխանում է իր պրոպագանդիստական նպատակներին, բայց իրականության հետ որևէ կապ չունի։ Հիմա որ ցուստամ, որ ինչքան ոչ ադեկվատ են մեր ղեկավարության, Նիկոլ Փաշինյանի, իր ամբողջ թիմի պատկերացումները իրականության մասին, խաղաղության պրոցեսի մասին, ընդամենը պետք է տեսեք, ես հանել եմ մի երեք մեջբերում ձեր նյութերից, ազատության ռադիոկայանի, մեկում ասվում է, որ հենց Փաշինյանի բանն է, հայտարարությունը, վերջին օրերին Բաքվից հնչող հայտարարությունները համարում եմ լրջագույն հարված խաղաղության գործընթացի։ Խոսք է Ալիևի հարցազրույցի մասին։ Հետո դրան հաջորդում է Ալեն Սիմոնյանի հայտարարությունը, որտեղ ասվում է, չէ, ոչ մի կտրուկ բան տեղի չի ունեցել, բանակցությունները փոխանակումը շարունակվում է, դրական առումով կարելի ասել, որ զարգացում կա, իսկ վարչապետի արձագանքն ավելի շատ կարելի է նաև զարմանք որակել, որովհետև հաճախ այդ հռետորաբանությունը դուրս է այն խոսակցություններից, փոխանակված փաստաթղթերից, թեզերից։ Այսինքն արդեն շատ վատ բան է, երբ որ դու ունես զարմացած վարչապետ, բայց մեկն էլ ես ավելացնեմ, անվտանգության խորհրդի քարտուղարն էլ ասել է, որ այդ հետընթացը փաստաթղթում էլ է արձանագրվել, բանավոր մի բան է։ Շատ ճիշտ է, երրորդը դա է ուզում մեջ բերել։ Հիմա այսինքն նախ եկեք արձանագրենք, մեր իշխող թիմի մեջ կա ինչ որ գնահատականների տարբերություն, ինքը մեր թիմը չի գալիս ընդհանուր ինչ որ մի բանի այդ տեսակետի։ Երկրորդը, սա ինչ է նշանակում, ես նաև ուզում եք ասեմ, սա իրականում հետևյալն է, մեր իշխանությունը չի հասկանում, ու ես միշտ դա ասել եմ, թե ինչ է կատարվում միջազգային քաղաքականության մեջ, նրանք չեն ըմբռնում տեղի ունեցող պրոցեսները, վտանգները։ Ասենք, երբ որ Ալիևը ասում է, դե լավ, մենք Զանգեզուրի միջանցքը էլ չենք դիտարկում, մենք հիմա այդ հարցը Իրանի միջոցով կլուծենք, անմիջապես մեր ամբողջ պրոպագանդան սկսում է ներկայացնել դա, որ տեսեք, հարցը լուծվեց, պրծավ, էլ խնդիր չկա, այս բանն էլ սենց եղավ։ Եթե հիշում եք, նաև Արայիկ Հարությունյանը Գրանադայից հետո գրել էր մի գրառում, որ մենք գնացինք, ոչ մի վատ բան չի պատահել, մենք գնացրենք Գրանադա, ստացել ենք այն ամեն ինչ, ինչ որ պետք է, Ադրբեջանը ոչ մի բան չի ստացել։ Այս մարդիկ ապրում են զուգահեռ աշխարհում, սա լուրջ խնդիր է, իրենք չեն հասկանում ինչ է կատարվում, որովհետև այն ժամանակ մենք միանգամից ասացինք, որ դա չի նշանակում, որ Զանգեզուրի այսպես կոչված միջանցքի հարցը Ադրբեջանը հանել է օրակարգից։ Ոչ մի բան, եթե ասում եմ, որ Իրանով կանենք, դա դեռ չի նշանակում։ Այդ պահին իրանց պետք էր մարսել Ղարաբաղի դատարկումը, էթնիկ զտումը, և իրենք պատրաստ էին ինչ-որ կառուցողական հայտարարություններ անել, մի քիչ թմրեցնելու, մի քիչ բթացնելու աշխարհի զգոնությունը և բարձրացրած այդ ալիքը դատապարտման։ Բայց հենց այդ ալիքը մի քիչ իջավ, նրանք նորից հետևողականորեն այդ պնդումը առաջ են տալիս։ Այսինքն, սա մի բան է նշանակում, որ այս իշխանությունները գնահատականի ադեկվատություն չունեն, նրանց դատողությունը իսպառ աղավաղված է, նրանք չեն հասկանում ինչ է կատարվում, կամ ուզում են ներկայացնել, գիտեք, սենց մի բան եմ նկատել, դա միշտ եղել է Նիկոլ Փաշինյանի գլխավոր թերություններից մեկը, նա համարում է, որ ընկալումը ավելի բարձր է, քան իրողությունը։ Այսինքն ինքը միշտ համարել է, որ կարևոր չի, օրինակի համար տիպիկ արտահայտություն, որը դա ցույց է տալիս, եթե ընդգծում է, երբ որ ինքը ասում է, քանի դեռ մենք մեր պարտությունը չենք ընդունել, մենք պարտված չենք, այսինքն իր կարծիքով պարտությունը դա ոչ թե իրողություն է, այլ ընկալման հարց, և այս մոտեցումը
Na taratsume ir ambogh khagakanutsyan vra, hasqanum ek? Bats banaktsvum el e che inch vor ban vor heto Aliyev-e hakarakn e asum, orinak kartezner-e pan Zurabyan, yete varchapet-a aitpes meknabanets verchin ir yeluytum vor Almaty-i hrchakagri tak entunel-e da inch e nshanakum vor ayo 70-akanneri kartezn enk tsanachum, heto Aliyev-e gnum asume che 40-akanner, 50-akanner voronts yete naenk Yerevan-n el e Azerbaijan inkn e asum. Nu cosmic, ușat lave, e vlarif, te-a vorbit cu im, hosakcian meč, e vtezerim, nu cosmic, e hazarinar, jutansunik, tvakani, kartezneră, samanazatman, hinkum, denelu, hantri masin. Jesus, Jesus, m-am hișetnel, vor arracina anca, andra masin, pașiniana hoset, moldovaium, kishinevi, handipumiceto, e foren de cartel, Europa, ca nu-i țan nicio mihabacher. Hangakom handipum tehnologiu. Să ele tuțtalis vor esmartic ca acanțuiți voșman ce nască nu. Esmartic Tarrăcan e uțiună banacțiării ciden. E ciden vor orinea cheamăr. Tu caruă handipes, hazar mi ban hoses, bați canider zer paimana vorva tuțiună. Tahti, dărvați ce, eftor a gărvat ce, hrapara ca e națvat ce, dar ci caru hamarvel paimana vorva tuțiună. Așa Իրականում, եթե անգամ մի պահ ենթադրենք, որ Ալիևը հակված է եղել 75 թվականի այդ բաներով, հա, քարտեզներով սահմանազատել իրավիճակը, եթե դու դուս ես գալիս մյուս օրը, հələ դեռ չպայմանավորված, դեռ չֆորմալիզացված պայմանը, բանը, խոսակցությունը հրապարակում ես, սա նշանակում է դու առնվազն քո ինքդ քո ձեռնարկած դիվանագիտական գործընթացին անշրջելի վնաս ես հասցրում. Իրանք այդ բաները չեն հասկանում։ Իրանք չեն հասկանում, իրանք չեն հասկանում։ Պրահայի, Բրյուսելի հայտարարությունների տակ Ալիևը, Պրահայում, Բրյուսելում Ալիևը ինքնել է, չէ՞, միացել ասել է, որ Ալմատիի հռչակագրով ենք ճանաչում միմյանց տարածքային ամբողջականություն, Փաշինյանը սա նկատի ունի։ Չեղավ, Ալմատան 91 թիվ է, իսկ 75 թվականի քարտեզների մասին դա լրիվ ուրիշ խոսակցություն է։ Եվ Ալիևը հենց դրա վրա Իսկ շեշտը դրում, ասում է, բայց ինչի 70, եթե 75, եթե գնանք 60-ական, 50-ական թվականներ եւ այլն։ Տես Փաշինյանի Ալմատին ստորագրվել է 75 թվականի քարտեզի հիմքով, այդպես են վարչատարակային բաժանում։ Որտեղ է նման բան ասել։ Որտեղ է նման բան ասել։ Իր մեկնաբանությունը վերջին եթե նա հենց էտա որ խնդիրը այն է, որ նորից են գալիս այս նույն թեզին։ Նիկոլ Փաշինյանը այն ինչ որ կատարվում է իր ուղեղում, իր մտքում, փորձում է ներկայացնել որպես իրողություն։ Իսկ այդ իրողությունը գոյություն չունի, հասկանում եք, գոյություն չունի։ Սահմաններ չեն ֆիքսել Ալմատիի հռչակագրով, այսինքն Ալմատայի հռչակագրում ոչ մի սահմանի մասին խոսակցություն չկա, այնտեղ կա ուղղակի փոխադարձ սահմանների ճանաչում, այսինքն սահմանների անձեռնմեղելիության սկզբունքի ճանաչում, տարածքային ամբողջականության ճանաչում, ի դեպ նաև ազգերի ինքնորոշման սկզբունքի ճանաչում, դա էլ կա, այդ ամբողջը կա Ալմատայի, բայց դրանք ինչ ասեմ, վերացական սկզբունքներ են, այնտեղ ոչ են ասել, բա եկեք այս քարտեզերով, բան, սենց-սենց, սովետական եւ այլն, նման բան չի եղել։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը հերթ անգամ ցանկալին իրողության տեղ է դնում, եւ սա շատ վտանգավոր երևույթ է, որը մեծ վնասներ է տալիս։ Բայց հակառակն էլ դժվար թե լինի, չէ, եթե Ալիևին հետևենք, ուրեմն մի 15000 քառակուսի կիլոմետր Հայաստանը պիտի տա, որ իր 40-50-ականների քարտեզով ասած այդ 100000 քառակուսի կիլոմետր Ադրբեջանը վերականգնի իր ամբողջականությունը։ Չէ, դա բնականաբար Ալիևի ասածները շատ վտանգավոր են, շատ եւ անընդունելի, հարցը դա չի։ Հարցը այն է, որ չեղած պայմանավորվածությունը Փաշինյանը փորձում է մեզ կերակրել որպես ինչ որ մի առաջընթաց, ինչ որ մի գործընթաց, որտեղ արդեն մեծ հաջողություններ ունեն, գնացել ենք ինչ որ բաներ ենք ասել, հասկանում եք, ու ամենա պրոբլեմատիկ բանը գրեք որն է, այս խաղացան գործընթացը Փաշինյանը
մեր ժողովրդին ներկայացրել է որպես իր քաղաքացիական անկյունակարերից մեկը, այսինքն մի բան, որ ինքը փաստորեն տալիս է Հայաստանը։ Իրականությունը եւ քվե է ստացել դրա համար։ Եվ ինչ որ իմաստով քվե է ստացել, թեև այդ քվեն, որ ինքը ստացել է, այնտեղ օրինակ նա չի գրել, որ պետք է Ղարաբաղը ճանաչի Ադրբեջանի կազմում, հակառակը, այդ ծրագրում ինքը գրել էր, որ փրկություն անջատում հանուն փրկության դոկտրինը պետք է ընկնի Ղարաբաղի հարցի լուծման հիմքում։ Այսինքն քվե չի ստացել այս լուծումների համար, քվե այո, այս համաձայնը ստացել է այդ իր հռետորաբանության համար, որ խաղաղության գործընթաց է եւ այլն։ Բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Փաշինյանը իր ամբողջ այս բանում, պրոցեսում կառավարման ունեցել է իր ռոպագանդայի կողմից մեջ բերած 3 առաքելություն։ Մեկը, որ թալանչիներին պետք է պատասխանի կանչի ռոբասերժական ռեժիմի, երկրորդը, որ պետք է խաղաղություն ստորագրի, եւ երրորդը, որ պետք է Ռուսաստանից ազատվել։ Այս 3 առաքելությունները ինքը դրել է իր քաղաքական աջակցության հիմքում, բայց մեկ ինչ ենք տեսնում։ Առաջինը տապալվեց լիովին, այսինքն թալանչիներից ոչ ոք պատասխանի չի բերված, մինչև հիմա բացի Աշոտյանից մարդ նստած չի բանտում։ Երկրորդ բանը, երկրորդ առաքելությունը դա խաղաղության խնդիրներ, այդ խաղաղության խնդիրը նա այն ինչ որ ենթադրվում էր, որ լինի խաղաղության դարաշրջան, բերեր իսկապես հանգստություն, հաշտություն, խաղաղություն մեր ռեգիոնին, իրականում այդ պրոցեսը բերել է մշտական սողացող պատերազմական վիճակ Հայաստանի համար, որովհետև այդ նույն 21 թվից սկսած, երբ որ ինքը այդ խաղաղության ծրագրով գնաց եւ ինչպես ասում եք քվե ստացավ, մենք պետք է ստանայինք խաղաղություն, մենք դրանից հետո եղել են բազմաթիվ տերիտորիալ կորուստներ եւ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի, ել չեմ խոսում այն մեծ ողբերգության մասին, որը ընդհանրապես հայոց պատմության մեջ մտնելու է որպես ամենամեծ ողբերգություններից մեկը, երբ Հայաստանը հայերը կորցրեցին իրենց Արցախի աշխարհը, Ղարաբաղի աշխարհը։ Հիմա ես ձեզ ավելին ասեմ, ես մենակը Փաշինյանը կարող էր անել։ Մենք գիտեք ինչ փակ ուղի ենք ստացել։ Ես նկատի ունեմ 20 թվականից ստեղծված, հետո ստեղծված իրավիճակը եւ մասնավորապես 20 թվականի նոյեմբերի 9-ի այդ հայտարարության, հա, այդ համաձայնագրի իրականացման արդյունքում ինչ ենք ստացել։ Մենք ստացել ենք հետեւյալը՝ պարադոքսալ իրավիճակ։ Եվ Ռուսաստանը, եւ Ադրբեջանը խախտում են այն պարտավորությունները, որ պետք էր այն Հայաստանի առաջում էին, խախտել են բազմաթիվ անգամ եւ ամբողջությամբ, բայց Հայաստանը այդ պարտավորությունները, այդ նույն փաստաթղթով ստանդարտ պարտավորությունները ոչ միայն դրանից չի ազատվել, այլ պետք է կատարի, եւ եթե Հայաստանը չկատարի, դա կգնահատվի որպես զինադադարի միակողմանի խախտում Հայաստանի կողմից։ Դուք պատկերացնու՞մ եք ինչ դիվանագիտական հանճար պետք է լինես, որ Հայաստանը բերես մի այդպիսի իրավիճակի մեջ, երբ որ այդ համաձայնագիրը ստորագրած կողմերը բոլորը խախտում են պարտավորությունները քո նկատմամբ, բայց դու չես կարող խախտել այդ պարտավորությունները, չես էլ կարող դուրս գալ այդ բանից, փաստաթղթից։ Սա Նիկոլ Փաշինյանի հանճարեղ քաղաքականության հետևանքն է։ Պարոն Զորաբյան, ինչ կասեք առանց միջնորդի բանակցությունների մասին, այնինչ պնդում է հիմա Ալիևը եւ մասնավորապես նաեւ ստորագրումը առանց միջազգային երաշխիքի կամ երաշխավորի, արդյոք այդ փաստաթուղթը արժեք կունենա այդ դեպքում։ Ես խնդրումը դրա մեջ չեմ տեսնում, որ դա արժեք չի ունենա, այսինքն կարևոր չի միջնորդների աջակցությամբ է դա ձեռբերվել, թե փոխա, թե երկկողմանի հարաբերություններով, այնուամենայնիվ այդ թուղթը արդեն մեծ նշանակություն կունենա։ Դե այն իմաստով, որ զսպող չի լինի կողմերին։ Դա չի, իրական մտահոգությունը եւ անհանգստությունը Փաշինյանի դրա մեջ չի։ Իրական անհանգստությունը դրա մեջ է, որ ինքը հաշվարկել էր, որ զոհաբերելով ռուսական, այսինքն ռուսական պլանը մերժելով եւ զոհաբերելով Լեռնային Ղարաբաղը Լաչինով եւ ճանաչելով տարածքային ամբողջականությունը,
bani, et Azerbaijani, Pashinyan-ը ստանալու է հնարավորություն բերելու Ադրբեջանին արևմուտքի ճնշման տակ, կամ Բրյուսել, կամ Գրանադա, կամ Վաշինգտոն ստորագրելու մի փաստաթուղթ, որտեղ ըստ էության ջրված կլինի նոյեմբերի 9-ի այդ պարտավորությունները կամ համաձայնագիրը։ Դա տեղի չունեցավ։ Հիմա ինքը ինչի է պնդում երաշխավորների վրա, այլ կողմերի միջնորդության վրա, ինքը նկատի ունի, որ այն պատրանքը, որ ինքը ձեռք էր բերել Վաշինգտոնում, Բրյուսելում, Պրագայում եւ այլն եւ այլն, որ արևմուտքը կարողանալու է ինչ-որ ճնշումներ գործադրել Ադրբեջանի վրա, որ այդ պատրանքը իրականություն դառնա, բայց այդ պատրանքը երբեք իրականություն չի դառնա։ Եվ դրա ամենապերճախոս պերճախոս ապացույցը այն է, որ տեսեք ինչ է կատարվում, թվում էր թե Միացյալ Նահանգները ամենահզոր երկիրը աշխարհում, նա հատուկ ներկայացուցիչ Լուի Բոնոին ուղղակի մերժում է Ալիևը հանդիպում։ Սենց բան 91 թվականից մենք չենք տեսել, որ Միացյալ Նահանգների ներկայացուցիչը ցանկանա բանակցություններ տանի, ասենք նույն Ղարաբաղի վերաբերյալ, կամ կարևոր չի, հանդիպում է ուզում կազմակերպել, եւ Ալիևը մերժում է, Ալիևը չի ընդունում Միացյալ Նահանգների ներկայացուցիչին։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Ալիևը, ես դա բացատրել եմ նաև ինչու տարբեր հարցազրույցներում, Ալիևը իրեն շատ ինքնավստահ է զգում, ինքը հասկանում է, որ ինքը կարող է հենց այնպես մերժել Ամերիկայի միջնորդությունը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը շարունակում է պատրանքներ փայփայել, որ իրականում Միացյալ Նահանգները կամ Արևմուտքը Ադրբեջանին դեռ բերելու են դաստիարակման, բերելու են ինչ-որ զսպման և ստիպելու են ստորագրել Հայաստանի հետ խաղաղություն այն պայմաններով, որ ցանկանում է Նիկոլ Փաշինյանը։ Դա տեղի չունենում։ Ինքը որ ասում է, չեմ ուզում ուղղակի բանակցներ, այլ ուզում եմ այդ միջնորդությունը, նա դեռ այդ պատրանքի մեջ է, որ Արևմուտքը այնուամենայնիվ կարողանալու է Ադրբեջանին բերի այդ բանակցությունների սեղան։ Դա չի լինելու։ Դա ամեն րոպե դա պարզվում է։ Հասկանում եք։ Եվ այս առումով ես մի կարևոր եզրահանգման եմ ուզում գալ։ Այն ինչ որ տեղի ունեցավ նոյեմբերի 9-ի, այդ 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո, դա իրականում ինչը մեզ մատուցվում էր որպես խաղաղության դարաշրջան, որ Նիկոլ Փաշինյանը խաղաղության մարգործընթաց է տանում, դա իրականում փախուստ էր խաղաղությունից, փախուստ էր պատասխանատվությունից այդ խաղաղության գործընթացը իրականում առաջ տանելու։ Նիկոլ Փաշինյանը ինքը ամեն ինչ արեց, որ խուսափի հասանելի խաղաղության պլանից, եւ մենք հիմա հայտնվել ենք մի վիճակում, երբ որ մենք ոչ մի բան չունենք, իսկ Ալիևը գիտեսեք ինչ է հայտարարում։ Այս էլի ցիտատ եմ արել, վերջին ես իր հայտարարությունի ժամանակ ինքը ասել է, որ արտահերտ ընտրություններով նախանշվում է նոր դարաշրջան Ադրբեջանի համար, որտեղ կլինեն նոր նպատակներ, քանի որ նախկին նպատակներ իրենք արդեն հասել են։ Այսինքն Ալիևը ասած ինչ է, համարա պարզ ասում է, որ մենք ուզում ենք հիմա ամրապնդենք մեր իշխանությունը, որ նոր գործողություններ տանենք, նկատի ունի Զանգեզուրը եւ այլն եւ այլն։ Իհարկե մեր իշխանության ռոպագանդան փորձում է էլի աղավաղել իրավիճակը, ներկայացնում է այնպես, որ իբր թե Ալիևը հատուկ ձգձգում է, որ խաղաղություն չստորագրի, եւ այլն, այդ դրամարը այդ ընտրությունները անցկացնում, որ նաեւ արևմուտքի ճնշումների տակից փախնի, եւ այլն, միջև Ամերիկայում կլինեն պրեզիդենտական ընտրություններ, բան իրականությունը ավելի բարդ է, քան այն ինչ որ ներկայացվում է մեր իշխանության կողմից։ Իրականությունը այն է, որ Ալիևը նախապատրաստվում է նոր պատերազմի, նոր իրավիճակների, նոր պատերազմի, և սա մեր իշխանությունների վարած քաղաքականության ամենաանմիջական հետևանքն է։ Եվ քանի դեռ այս այն որ մեր իշխանությունը այդ ջայլամի մտածելակերպն է որթեգրել, այսինքն իրենց թվում է, եթե վտանգները չնկատես, գլուխդ ավազի մեջ թաղես, վտանգները չնկատես, այդ վտանգները չես օգանում են, էլի այդ ընկալման հարցն է, էլի իրողությունը չես նկատում, քո ընկալումներով լրիվ չես ուկացնում ես այդ վտանգները, քանի դեռ այս քաղաքական շարունակումը, դա մի այգ է,
Շատ վատ է, եթե ունես նման ղեկավար, նման մտածելակերպ ունեցող ռազմաքաղաքական ղեկավարություն, եթե այդ հասկացումը ընդհանրապես կիրառելի է այդ մարդկանց նկատմամբ. Մյուս այբը սակայն այն է, որ մեր հանրությունը կամ հանրության նշանակալից մի մասը ինքն էլ է այդ ջայլամի մտածողությունը որդեգրել, այսինքն ինչ որ իմաստով պրոբլեմներից հեռու մնալու համար պատրաստ է հավատալ այս իշխանությունների այդ ինչ ասեմ պատրանքային պրոպագանդային. Այսա շատ վտանգավոր է։ Պարոն Զուրաբյան, հասցնենք նաև հետահայաց դուք Ալիևի մեջբերեցիք, մի մեջբերում էլ ես անեմ, որ նա ասում է, ես համաձայն չէի այլևս որևէ կարգավորման տարբերակի, ինձ վերջնական լուծում էր պետք, և սա ուղիղ հակասության մեջ է ձեր ասացի հետ, թե Փաշինյանն է տապալել խաղաղությունը կամ նույնիսկ պատերազմից առաջ նրա բանակցային քաղաքականությունն է հանգեցրել պատերազմի, որտեղ Ալիևը շատ բաց ասում է, այլևս կարգավորման ոչ մի տարբերակ ինձ համար ընդունելի չէր, ես պիտի վերջնական լուծման ենթադրաբար այն ինչ թե առաջարկում էր Մինսկի խումբը տարիներ շարունակ, ինքը ասում է, ես պիտի այդ հարցը վերջնական լուծեի, նկատի ունի ամբողջական Ղարաբաղը վերցնելը։ Իհարկե Ալիևը այն ժամանակ բաներ անում, բայց խոսքը մադրիդյան սկզբունքների մասին է, որովհետև այնտեղ կար հանրաքվեի խնդիր, այ վերջին պլանը, այս մի բանը երևի շատերը չեն հասկանում, վերջի պլանը Մինսկի խմբի 2019 թվականին, տեսեք մինչև 2019 թվականը Ալիևը ասում էր, դե ին վրա ճնշում ա գնում, որ ես ճանաչեմ Լեռնային Ղարաբաղի անկախությունը, ճիշտ է, ինչեր ինքը այդ բանը ասում, ինքը նկատում էր, որ այդ հանրաքվեի բանը կար, հանրաքվեի էլեմենտը կար պլանի մեջ, 2019 թվին առաջարկվել է լրիվ ուրիշ պլան, ընդեղ արդեն Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի խնդիրը էլ չէր կապվում հանրաքվեի հետ և գրվում էր հետևյալը, որ այդ կարգավիճակը կորոշվի հետագա բանակցություններում և կկապվի Քելբաջարի և Լաչինի ոչ միջանցկային մասի վերադարձի հետ, ինչը նշանակում էր հետևյալը, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին վեճերը սառեցվում են, անգամ միգուցե սերունդներ շարունակ, իսկ դրա մասին կխոսենք այն ժամանակ, երբ որ փաթեթային համաձայնություն ձեռք բերվի նաև Քելբաջարի և Լաչինի ոչ միջանցկային մասի վերադարձի մասին, սա ըստ էության նշանակում է հետևյալը, եթե Ադրբեջանը, եթե այդ իրագործվեր կնշանակեր, եթե Ադրբեջանը ուզում է Քելբաջարը ու Լաչինի ոչ միջանցկային մասը հետ ստանալ, նա պետք է գնար որոշակի զիջումների Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշտման շուրջ, սա իրականում ես համար փայլուն առաջարկ էր, ու այդ առաջարկը ընդունելի էր Ադրբեջանի համար, որովհետև այնուամենայնիվ դա չէր հաստատում ոչ Ղարաբաղի անկախությունը, ոչ էլ ինչ-որ ֆրազներ, որոնք կարող են նախադշեին ինչ-որ հեռանկար դեպի միջազգային անկախության միջազգային ճանաչումը, սա նկատի ունի Ալիևը։ Պարոն Զուրաբյան, բայց նա Քելբաջարն ու Լաչինը ստացավ 20 թվականից հետո միևնույն է Ղարաբաղից չհրաժարվեց, ռուսները այնտեղ կանգնած, նրանք եկան գրավեցին։ Չհասկացա, ինչի՞ պիտի հրաժարվի, եթե ինքը գնում ա ուզով վերցնում ա, ոչ թե դու ես համաձայնվել, ոչ թե դու ուզի դիրքերից, ոնց որ ասենք բանը Իսրայելը Եգիպտոսին Սինայը վերադարձեց ուժի դիրքերից, ու ոնց որ 97 թվին Տեր Պետրոսյանն էր առաջարկում ուժի դիրքերից այդ Ղարաբաղից դուրս շրջանները վերադարձել, եթե դու ուժի դիրքերից չես գնում բանակցությունների ու չես վերադարձում, քեզնից գալիս են, քո ուժը ջարդելով վերցնում են, դրանից հետո էլ ոչ մի արգելանք չկա ախորժակը մեծանալու համար, այսինքն դրանից հետո Ադրբեջանը թելադրում է ավելին, ու հիմա էլ թելադրում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի տրամադրումը, և սա դուք իմացեք, ինչքան էլ փորձեն ներկայացնել, որ բանը Ալիևը հրաժարվել է այդ պլաներից կամ մեղմացրել է և այլն, սա պատրանք է, վտանգավորագույն պատրանք, որովհետև սա իրականում թուրքերի և ադրբեջանցիների դարավոր երազանքի իրականացումն է, նրանք տասնյակ տարիներ շարունակ երազել են, որ մի օր այս միջանցքը ստեղծվելու է և միավորելու է ամբողջ թուրքական աշխարհը, և դու կարծում եք այս ռազմական հաջողություններից հետո, ունենալով նման ապաշնոր ղեկավար Հայաստանում, որը ամեն ինչ անում է, որ Հայաստանը թուլանա և Հայաստանը չունենա դաշնակիցները, փչացրել է բոլոր հարաբերությունները բոլոր այն պետությունների հետ, որոնք կարող էին իրականում ինչ-որ մի բան անեին այս անվտանգության հարցերում Հայաստանի,
Uduk, mătați-mă cu Aliev cam Erdogan, pentru că patma can șansă bați toren. Banzura, ben, șat amarut, tu ciște camarum arța hahairi verea darții teman berel banac țuneri. Ula, ca te e fan și marțean, nu m-am banci ca el. Da, e voce revan ne asum, Aliev în tampe să smi pachet teman. Gidec, ies realismul de proții hete vor ta pe scala ca în san meci. Mecti idoguțuna Haskanak. Enișor Tatarveț Harabahum, care o să-și vim, ia în Hrașcov, și ies Hrașcneri, ce am avatum, este Hrașc Tatarvi, meci Iergean Cuțan, când tunem da. Da, anima scorțe. Hosel, așa că își pe privirea dar Sfetul Harabah ținerea Azerbaijan. Azerbaijan, mecti ce avatum, cu Azerbaijan, ieri pe vițe Inșor Anherkeli, cam mesamar în tuneli, era și câte era în tanguțan. Cam care vor merge cenche, care vor garabac ținerile. Et mers Haruksan Hazar, garabac ținerii, meci, gone meche, care o recat navi, vor avea tume aderbegeani, era și câte. Cam patraste, era huntal, aderbegeana cam banac. Cam general, et tarascum, բնակվել և սպասել արդարություն, ասենք Ադրբեջանի դատական մարմիններից կամ դատախազությունից կամ ոստիկանությունից։ Բնականաբար ոչ։ Ինչի մասին եք խոսում։ Այնտեղ Հայաստան հայկական բնակություն կարող էր լինել միայն եթե չկա ադրբեջանական սուվերենիտետ այդ տարածքների վրա։ Մնացած որևէ երաշխիքի ոչ ոք չի հավատա։ Այնպես որ այդ հարցը դրել Da, ուղղակի նշանակում է իզուր ռեսուրսներ դիվանագիտական վատնել, որովհետև եթե դու, ասենք դու ստացար այդ երաշխիքները, հա, այդ երաշխիքների դիմաց ադրբեջանցիք ինչ-որ բան են ուզելու, բայց իրանց ուզածը շատ շոշափելի է լինելու, իսկ քո ստացածը պատրանք թղթի վրա, որտեղ այդ երաշխիքներին ոչ ոք չի հավատալու։ Այնպես որ դա բացարձակապես անիմաստ զբաղմունք է։ Շնորհակալ եմ մեր հրավերին արձագանքելու համար, ազատությունը մեր Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանը։